Tabii bazı ülkeler Afganistan'a tıpkı Suriye'de yapılan... Türkiye'nin պատրաստ է համագործակցել Թալիբների հետ ցանկացած ձևաչափով հանուն Աֆղանստանի խաղաղության այդ երկրի բնակիչների բարօրության եւ Թուրքիայի շահի երեք հայտարել է երկրի նախագահը։ Խոսելով հետագա համագործակցության մասին Ռեջեփ Էրդողանը նաեւ պնդել է Անկարան պատրաստ է ընդունել Թալիբներին ինչպես նաեւ օգնել նրանց երկրում անվտանգություն հաստատելու հարցում։ Յունեթիմդե կիմ օլուրսա օլսուն Անկախ այն հանգամանքից, ով է իշխանության ղեկին, Թուրքիան կաջակցի եղբայրական Աֆղանստանին թե լավ, թե դժվարին ժամանակներում։ Արդեն հայտարարել ենք, որ պատրաստ ենք հյուրընկալել Թալիբների ղեկավարներին։ Այդ առաջարկը մնում է ուժի մեջ նաև այսօր։ Երեկերեկոյան հայտարարեց Էրդողանը թուրքական մի քանի հերոստանգերություններին տված հարցազրույցում։ Անկարան այս պահին շուրջ 500 զինծառայող ունի Աֆղանստանում, որոնք ադրբեջանական ստորաբաժանման հետ համատեղ 6 տարի է պաշտպանում են Քաբուլի միջազգային օդանավակայանը։ Ընդ որում ամիսներ առաջ, երբ Թալիբները դեռ չէին սկսել սրընթաց առաջխաղացումը երկրով մեկ, Թուրքիայի նախագահը փորձում էր այս առաքելությունը շահավետ գործարքի վերածել Միացյալ Նահանգների եւ ՆԱՏՕ-ի հետ հարաբերություններում։ Հունիսին մասնավորապես առաջին անգամ հանդիպելով Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենին, Էրդողանը խոստացել էր, որ թուրքական զորքի մի մասը կմնա Աֆղանստանում եւ կշարունակի պահպանել Քաբուլի օդանավակայանը, առանց որի փաստացի արևմուտքը չէր կարողանա այդ երկրից դուրս բերել իր հազարավոր զինվորներին ու դիվանին դիվանագետներին։ Վճռորոշ այդ դերակատարության դիմաց Էրդողանը Վաշինգտոնից պահանջել էր դիվանագիտական, լոգիստիկ եւ ֆինանսական օժանդակություն։ Ու մինչ լրագրողները փորձում էին պարզել կոնկրետ ինչ օժանդակության մասին է խոսքը, Թալիբները իրենց վերահսկողության տակ առան Աֆղանստանը, այդ թվում մայրաքաղաք Քաբուլը, ստիպելով Էրդողանին հաշվի նստել ոչ թե արտաքին խաղացողների, այլ նախ եւ առաջ իրենց հետ։ Թուրքիայի Աֆղանիստանդակի ասկերի վարլուը Հիմա, երբ Թալիբանն է վերահսկում ողջ երկիրը մեր առջև, պատկերն ամբողջովին փոխվել է։ Մենք այժմ մեր ծրագրերը գծում ենք հիմնվելով Աֆղանստանում իհայտ եկած նոր իրողությունների վրա, եւ հենց դրանցից ելնելով էլ շարունակում ենք մեր բանակցությունները, երեկ ասաց Թուրքիայի նախագահը։ Özellikle Taliban'ın Türkiye'ye yaklaşımı köşeli değildir. Մոտ 10 նոր առաջ, երբ արդեն ակնհայտ էր Թալիբանի հաղթանակը կառավարական զորքերի հանդեպ, Էրդողանը Թուրքիա էր հրավիրել զինյալ շարժման առաջնորդներին բանակցելու Աֆղանստանում խաղաղություն հաստատելու շուրջ։ Թալիբները միջդեռ հրավերը չէին ընդունել, ավելին հորդորել էին Անկարային հետևել արևմուտքի օրինակին եւ դուրս բերել զորքը Աֆղանստանի տարածքից։ Թալիբների դիմակայությունը հաղթահարելու եւ լարվածությունը մեղմելու համար Անկարան հիմա փորձում է գործի դնել կապերը դաշնակիցների հետ։ Հենց այդ նպատակով էլ Թուրքիայի Պաշտպանության նախարար Հուլուսի Ակարն անցած շաբաթ մեկնել էր Պակիստան, որը համարվում է Թալիբների գլխավոր դաշնակիցն ու հովանավորը։ Պաշտոնապես հաղորդվել էր, որ թուրք գեներալը Իսլամաբադում քննարկել է աֆղանական խաղաղության հարցը առանց հավելյալ մանրամասների։ Նախագահ Էրդողանը միջդեռ երեք ևս մեկ խաղաթուղթ ավելացրեց բանակցային սեղանին։ Շիմդի Աֆղանիստանդակի վատանդաշտերումզին գյուենլի ու հուզուրու թեմին հետմեկ։ Թուրքիայի ռազմական ներկայությունը Աֆղանստանում կամրապնդի այդ երկրի նոր վարչ Չակազմի դիրքերը միջազգային ասպարեզում։ Դա միայն օգտակար կլինի նրանց համար եւ կթեթեվացնի աշխատանքը։ Իդեպ խոսելով միջազգային աջակցության մասին, Թուրքիայի նախագահը երեք հատուկ ընդգծեց, որ պատրաստվում է մինչև այս շաբաթավերջ հերախոսազրույցներ ունենալ Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելի եւ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ։